ես շատ կարճ ընդհանրապես կանդրադառնամ նախորդ ձեր հարցին եւ այնուհետեւ երկրորդին կպատասխանեմ։ Եթե ուզում եք շատ կարճ, Նիկոլ Փաշինյանը չունի այլևս բարոյական որևէ իրավունք շարունակել կրել պատասխանատվություն Արցախի եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության համար։ Երբ թուրքական իշխանությունները արդեն իսկ բարձրաձայնում են Շուշիում ռազմական բազա տեղակայելու վերաբերյալ իրենց մտադրությունը, դրանով արդեն իսկ այս պահին գուժելով Արցախյան փոքրիկ մնացած հատվածի անվտանգության գլխին կանգնած սպառնալիքի մասին, ես խոսում եմ նաև Հայաստանին սպառնացող սպառնալիքի մասին, Նիկոլ Փաշինյանը այլևս իրավունք, բարոյական, իրավական, որևէ իրավունք չունի շարունակելու կրել պատասխանատվություն Արցախի եւ Հայաստանի անվտանգության համար։ Իրավական գործընթացներին, գործիքակազմերին չեմ անդրադառնալու հիմա, գործընկերները խոսեցին։ Կարճ այն մասին, թե ինչա տեղի ունեցել։ Ինչ վերաբերվում է իմ ունեցած տեղեկատվությանը, այո, մենք ունենք տեղեկատվություն, որ քաղաքացիական պայմանագիր, կուսակցության գրասենյակից զենք եւ զինամթերք է բաժանվել, կրկնում եմ, իրենց Նիկոլ Փաշինյանի սիրելի սրտի օլիգարխների անվտանգության աշխատակիցներին, հստակ հանձնարարականով իրականացնել սադրիչ գործողություններ 17 կուսակցությունների կողմից իրականացվող միջոցառումների ժամանակ։ Մեր այս տեղեկատվությունը եւս մեկ անգամ եկավ ապացուցելու մեր ավելի վաղ ունեցած այն տեղեկատվությունը, որ արդեն 2-3 օր շարունակ կոնկրետ եղունգները հարդարած մանիկյուրով տղաների հագցնում են զինվորի համազգեստ, ազատամարտիկի համազգեստ եւ ստիպում են լայվերի միջոցով, ուղիղ եթերների միջոցով, հարցազրույցների միջոցով սպառնալիքներ հնչեցնել ընդդիմության ներկայացուցիչների վերաբերյալ անձնական հաշվեհարդարներ իրականացնելով։ Ամոթ ունեցեք, այնքան ինչի մասին եմ խոսում, ինչ ամոթի մասին եմ խոսում։ Գոնե տանեիք այդ եղունգները Արցախի արյունով ներծծված հողի մեջ թաթախեիք, նոր բերեիք ուղիղ եթերներ մցնեիք։ Լկտիություններ չափու սահման պետք է ունենա։ Այո, մենք ունենք այդ տեղեկությունը, ու եւս մեկ անգամ հորդորով խնդրանքով դիմում եմ այդ մարդկանց։ Ես հասկանում եմ, ձեզ ստիպել են, ձեզ պարտադրել են, վախացրել են, բայց ժողովրդի ցասումից ավելի վախենալու բան այս աշխարում չկա։